Վանաձորի շարնազնաուրյան վան մշակույթի պալատի թեքահարթակը, որ գործում էր ավելի քան 6 տարի, օրեր առաջ ապամոնտաժվել է, ինչը հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում դժգոհության լայն արիք է բարձրացրել։ Այսօր հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի նախաձեռնությամբ և շահագրգիռ կողմերի մասնակցությամբ քննարկում տեղի ունեցավ։ Հենաշարժողական խնդիրներ ունեցողները պնդում են, ապամոնտաժման որոշում է կայացվել առանց իրենց կարծիքը հաշվի առնելու ու հարցը հանրային քննարկման դնելու։ Լավ կլիներ քանդելուց առաջ հանրային քննարկման առաջ բերեր։ Մենք մեր կարծիքը հայտնենք, պարզաբան էին, հիմնավոր էին։ Պետք էր քննարկման մեջ, այդ ընդհանրը իմ կարծիքն է, որ քննարկման մեջ ընդգրկվել, այսինքն կարծիք առաջադրել կամ գոնե տեղեկացնել, որ թեքահարթակը քանդվում է, այսինչ պատճառով պարտավոր էին, հա, քննարկում անեին, զուտ, որովհետև սա համայնքի հետ կապված որոշում էր։ Մարդկանց կարող է, ոչ թե կարող է, այլ պարտադիր ենթարկում է խտրականության։ Հարցը չի քննարկվել, հանրային լսումներ չեն եղել, բացթողում եղել, բոլոր դեպքերում բացթողում եղել, քննարկում չի եղել, և այս խնդիրը, եթե մենք ասենք քանդում ենք, հետո ենթադրենք մի 4 ամիս հետո ենթադրենք տեղադրում ենք, ինչի էլի։ Այն որ թեքահարթակը քանդվելու է, անակնկալը եղել նաև ավականու որոշ անդամների համար, քննարկմանը ներկա ավականու անդամներից ոմանք իմացել են միայն, որ թեքահարթակը նորմերին չի համապատասխանում, իսկ որ քանդման որոշում կա, տեղյակ չեն եղել։ Քանդման պրոցեսին ես ինքս տեղյակ չեմ եղել որպես ավականու անդամ, որ պետք է քանդվի։ Վանաձորի գլխավոր ճարտարապետը հայտնել էր, որ թեքահարթակը կառուցված է եղել խախտումներով և խաթարել է պատմաճարտարապետական հուշարձանի կերպարը։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հաշմանդամություն ունեցող անձանց հասարակական կազմակերպության ղեկավարն էլ ասում է, մոնիտորինգ են արել ու պարզել, բոլոր նորմերը պահպանված են եղել, բացի այդ, հենաշարժողական խնդիրներով մարդիկ փաստում են, հարթակը լիարժեք ծառայել է իրենց կարիքներին։ Որ թեքահարթակը քանդել են, դա շատ սխալ որոշում ա եղել։ Հիմա որ թեքահարթակը չկա, ես ինքնուրույն չեմ կարող բարձրանալ, ինչքան էլ որ ուզենամ։ Հիմա նույնիսկ մի խնդիր առաջ եմ կա։ Թեքահարթակը ծառայում էր ամբողջությամբ, որովհետև ցանկացած ժամ քո օրվա մեջ դու կարող ես մուտք գործել։ Թեքահարթակի քանդումը Վանաձորի համայնքապետարանը իրականացրել է քիմիագործների այգու բարեկարգման սուբվենցիոն ծրագրի շրջանակներում։ Թեքահարթակի քանդման հարցը ներառելուն զուգահեռ, սակայն համայնքապետարանը շահառու անձանց այլ ընտրանք չի առաջարկել, թողնելով նրանց օդում պտտվող վերելակի կառուցման մասին խոսակցությունների մակարդակում։ Լոռու մարզպետարանում գործող սուբվենցիոն ծրագրերի հանձնաժողովի նախագահի խոսքով, ծրագիրը նախագծային թերություններ ունի, և սա առաջին անգամը չէ, որ սուբվենցիոն ծրագրերի նախագծային փաթեթները որակի ու բովանդակության հետ կապված մի շարք բացթողումներով են ներկայացվում։ 2020 թվականի սուբվենցիոն ծրագրերի գծերի հետ կապված կան որոշակի թերություններ, մասնավորապես Շառլ Ազնավուրի պալատի թեքահարթակը ներառված է 2020 թվականի սուբվենցիոն ծրագրի մեջ, քանդումը թեքահարթակի, բայց որևէ նոր լուծում հաշվանդամություն ունեցող անձանց համար տրված չէ։ Կկառուցվի արդյոք քաղաքապետարանի կողմից խոստացված վերելակը, երբ ու ինչ միջոցներով կկարողանան լիարժեք ու շուրջօրյա գրաֆիկով հոգալ հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժման խնդիրը, կթույլատրվի վերելակի կառուցումը պատմամշակութային արժեք ներկայացնող համալիրում։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները Վանաձորի քաղաքապետարանը պետք է տար շատ ավելի վաղ, թեքահարթակի քանդման աշխատանքները սկսելուց առաջ։ Այսօր, սակայն, փաստ է, հաշմանդամություն ունեցող անձինք զրկված են քաղաքի կարևորագույն մշակութային կենտրոն մուտք գործելու տարական իրավունքից։ Դատեվ Հակոբյան, Մարիա Տեդևոսյան, Մոլորակ։